Americai Miatsial Nahangneri Nahagah Joe Biden nasele vor Rusastani bantarkvats andimadi lider Alexei Navalny Mahvan Hamar patashanatue Rusastani Nahagah Vladimir Putina. Biden e hrajarvel espanutyun vorakel Navalny Mahan nshelov vor Spitak tuna der hstak chgiti te inch e tegi unetsel. Na chmanamasnelov havelel e vor ditarkume patashankhayleri mishark tarberakner. Biden-i khoskov voghpergutyuna stipum e hishel te inch e hima vchrvum Ukrainayum. Vordorele Americai ներկայացուցիչների տարանդամներին ընդունել Կիևին 61 միլիարդ դոլար օգնություն տրամադրելու օրինագիծը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենն էլ իր հերթին ասել է, որ Նավալնու մահը ռուսական բանտում ցույց է տալիս, թե ներսում որքան թույլ է Պուտինի ռեժիմը։ Նա շեշտել է, որ Ռուսաստանն է տեղի ունեցածի պատասխանատուն։ Ucrainei nahagah Vladimir Zelenski yev Germaniayi kansler Olaf Scholz-ը anvtangutyan volordum yerkarajamket partavorutyunneri veraberial hamadzaynagir en storagrel. Pastatghtov miayn ais tari Berlin-n aveli kan 7 miliard evro k'tramadri zengsinamtherk gnelu hamar. Zelensku grasenyaki ghekavari tegakal Igor Zhovkvan tegekatsrel e vor hamadzaynagri k'nkmanne nakhortel en intensiv banaktsutyunneri 4 pul, ait tvum Berlin-um. Ushadrutyun e dartsvel nayev pashtpanakan artsyun Ունաբերության ոլորտում գործակցությանը և Ուկրաինայի ռազմարդյունաբերության համալիրների բարձր տեխնոլոգիական զարգացման աջակցությանը, այդ թվում գերմանական ներդրումների հաշվին, համաձայնագիրը կնքվել է 10 տարի ժամկետով։ Միջազգային հանրությունն այժմ ավելի վտանգավոր վիճակում է, քան սառը պատերազմի ժամանակ։ Աշխարհի երկրների պառակտումը հասել է առավելագույնին։ Այս մասին հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը Մյունխենի անվտանգային համաժողովում ունեցած ելույթի ժամանակ։ Գուտերեշը մասնավորապես ասել է, որ աշխարհը բախվում է էքզիստենցիալ մարտահրավերների, ընդ որում համաշխարհային հանրությունը գտնվում է վերջին 75 տարվա ամենապառակտված վիճակում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարն ընդգծել է. Այժմ աշխարհը նույնպես կանգնած է միջուկային սպառնալիքի առջև, սակայն դրա հետ մեկտեղ հայտնվել են սպառնալիքների նոր աղբյուրներ։ Գազայի հատվածի վրա Իսրայելի հարձակումների հետևանքով հոկտեմբերի 7-ից մինչ այսօր առնվազն 28.663 պաղեստինցի է զոհվել և 68.395-ը վիրավորվել, հայտնում է Ալ Ջազիրան։ Իսրայելում Համասի հարձակումների հետևանքով զոհվածների թիվը հասել է 1139-ի։ Մինչ օրս հրադադար հաստատելու բանակցություններում որևէ արդյունք չկա։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն կտրուկ դեմ է արտահայտվել պատերազմից հետո պաղեստինցիների ապագայի վերաբերյալ Ամերիկայի Միացյալ Նահանգների մոտեցումներին, հատկապես Պաղեստինի պետություն ստեղծելու հարցում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հետ վերջին հեռախոսազրույցից հետո Նեթանյահուն իր X-ի միկրոբլոգում գրել է, որ Իսրայելը չի ընդունի Պաղեստինցիների հետ մշտական կարգավորման միջազգային թելադրանքը։ Նրա ասելով, նման համաձայնության կարելի է հասնել միայն կողմերի միջև ուղիղ բանակցություններով, սակայն արդեն մեկ տասնամյակ 2014 թվականից Իսրայելի և Պաղեստինցիների միջև ուղիղ բանակցություններ չկան։ Սպիտակ տան հաղորդագրության համաձայն Բենյամին Նեթանյահուն ասել է, որ նա չպետք է ռազմական գործողություններ ձեռնարկի Ռաֆահում առանց Պաղեստինցիների խաղաղ բնակիչներին պաշտպանելու արժանահավատ և իրագործելի պլանի։ Նրանք անդրադարձել են նաև պատանդների վերաբերյալ շարունակող բանակցություններին։ Բայդենը խոստացել է շարունակել շուրջօրյա աշխատանքը օգնելու, որ նրանք ազատ արձակվեն։